Այս տղամարդը պես չես սպառում քեզ։ Տղամարդը պիտի կնոջը առաջ թողնի, ինքը հետևից գնա ու նայի արծվի պես, որ ոչ ոք չկպչի, ոչ ոք ծուր չնայի։ Դու հետ ինչ ես անում։ Այդ ժամանակներն անցել են, հիմա պիտի դիստանցիա պահպանես։ Ինչ ասում եմ, դիստանցիա պիտի պահպանես, հենց մոտ թողեցիր էլ չի սիրի։ Դու սիրի տղամարդու պես, դիստանցիաս որն է, փուչ մարդիկ սիրածին մոտիկ չեն թողնում, որ իրենց դատարկությունը չտեսնեն։